Հելինա, ի՞նչ ես անում այստեղ, դու պիտե հիմա դասի լինեիր։ Ես ամեն ինչ լսել եմ Տոշի մասին։ Հելինա, հենց հիմա դասարան գնա ու ոչ մեկին ոչ մի բան չասես։ Ոնց հա Տոշ ընկեր Աշխեն։ Հելինա ջան, ոնց տեսնում ես, նոր եմ պատրաստվում գնամ հիվանդանոց, բայց հավատա, ամեն ինչ լավ կլինի, դու մի անհանգստացի։ Հելինա, դասի գնա։ Ես գիտեմ ով ա դա արել։ Ով։ Քերին։ Ինչ։ Քերին ա ծեծել Տոշին։ Քերին էլ սպանել ա Տոշի հորը։ Ինչ ես խոսում, Հելինա։ Հա, ընկեր Աշխեն, Տոշն ա ինձ պատմել։ Տոշի աչքի առաջ Քերին սպանել ա հորը։ Ու հիմա էլ ուզում ա Տոշին վնասի։ Դրա համար էլ Տոշը չէր ուզում քերու հետ շփվի, դրա համար չէր ուզում գնալ քերու տուն։ Ես չեմ հավատում, անհավատալի բաներ ես ասում, Հելինա։ Ընկեր Աշխեն, Տոշն է պատմել, ճիշտ է, ինքը խնդրել է ինձ, որ ես ոչ ոքի ոչինչ չասեմ, բայց ես պարագայում չեմ կարա, ես ուղղակի լռեմ։ Հելինա, լսի, ոչ մեկին ոչ մի բառ չես ասում, ու այստեղ ես մնում ու դուրս չես գալի այստեղից, լավ։ Ընկեր Աշխեն, կարամ հիվանդանոց գամ։ Հելինա, դու այդ հարցի պատասխանը ինձնից լավ գիտես, կմնաս այստեղ ու դուրս չես գա այստեղից, լսեցիր ինձ, Հելինա։ Ես գնում եմ ու շուտ հետ գամ, չխոսես ոչ մեկի հետ։ Բժիշկ ջան, հիվանդի մոտ ցնցում չկա, հետազոտության պատասխաններն արդեն պատրաստ են։ Ուրեմն ամեն ինչ այդքան էլ վատ չի, ոնց որ ես էի պատկերացնում։ Ոստիկանություն զանգել ես։ Իհարկե զանգել եմ։ Ես չեմ հասկանում, մարդ դիմացին ինչքան պետք է կարողանա ատել, որ ծեցի միջոցով այս վիճակին հասցնի։ Արի գնան գբացենք հեռախոսը, տեսնենք ինչպես կարող են գտնել հարազատներին։ Բել, այսօր նկատեցի, որ դու բաբոն մենակ եկաք դպրոց։ Սովորաբար ամեն երկու շաբթի Միքոն ա իր մեքենայով ձեզ բերում։ Ես ու բաբոն ենք այդպես ուզել, չենք ուզում ամեն անգամ Միքոյին նեղություն տալ։ Ինչ-որ բան ա եղել, Բել։ Ուղղակի զգում եմ, որ լարված ես, հետո ես գիտեմ, որ դու բաբոն ինչքան էլ չուզեիք, Միքոն հաստատ կպնդեր, որ ինքը բերի։ Եթե չես ուզում, մի ասա։ Չէ, Լիլ, ոչ մի բան էլ չի եղել, ուղղակի ես ու բաբոն
Արդեն ինքներս պիտի պատասխանատու լինենք մեր հետագա կյանքի համար։ Դե համ էլ ավտոբուսով գնալ գալը ավելի հավես է։ Լիլ, գիտես բաբոն ուզում է, որ ես անպայման ընդունվեմ։ Ու եթե այն ժամանակ կասկածում էի, հիմա պետք է ամեն ինչ անեմ, որ լավ գնահատականներ ստանամ։ Այդ հիմա ամենակարևորն է։ Բել, ինչի՞ չես պատասխանում, մի քոնա։ Դասի ժամ է, այս պահին խոսել չեմ ուզում, հետո կզանգեմ իրեն։ Բել, բայց հիմա երկար դասամիջոց է։ Հիմա չեմ ուզում խոսել, ես հետո իրեն կզանգեմ։ Չայ եղել, տենում ես խաղում եք, ինչ ես ուզում։ Տոշին են ծեծը։ Ոնց, ինչ եղել, ով ա ծեծել։ Ինգեր Աշխենի ու Էլինայի խոսակցությունը լսեցի։ Ծեծել են, հիվանդանոցն է։ Այսօր Նարեկը ինձ տոշից էր արցնում։ Մի րոպե, հիմա դու մտածում ես, որ լավ եկեք գնանք։ Ալո։ Ալո։ Կխոսեք։ Անջատեք։ Ո՞վ էր զանգել։ Չգիտեմ, չխոսեցին։ Արդեն որերորդ անգամ է զանգում են եւ չեն խոսում։ Տարօրինակ է։ Բայց ի՞նչն է տարօրինակ։ Երևի համարը շփոթել են։ Իսկ եթե ծանոթ մարդ է։ Ինչի նկատի ունես։ Դե մեկը, ով ուզում է խոսել, բայց չի համարձակվում։ Ինչ ես ուզում ասել։ Վարդուհի, կարող էլի մի բան արել ես։ Իմացի, եթե իմանամ, որ դու նորից սկսել ես Լիլիթի կյանքը քրքրել, այս անգամ չեմ ներելու։ Մամ ջան, ես ոչ մի բան էլ չեմ արել, Լիլիթի անուն էլ չտվեցի։ Դու ինքդ ասեցիր, որ տարօրինակ է, որ կասկածելի զանգեր են գալիս քեզ, ես ինչ ասեցի։ Հաջորդ անգամ փորձիր անուն տալ, գուցե պատասխանի։ Բայց ում անունը տամ։ Անտոնի քերին խոստացա, որ կգա, բայց չեկավ։ Ինձ թվում է մի անգամից Անտոնի քերին գնացել է հիվանդանոց, ու հիվանդանոցից իրան զանգել են։ Աշխան, կարող եք արդեն գնալ։ Ինգեր Սահակյան, ես ես կարևոր բան պիտի ասեմ։ Ինչ ա պատահել։ Էլինան լսել ա մեր խոսակցությունը ու գիտի, որ Անտոնը հիվանդանոցում ա։ Ու նաև ասեց, որ քերին ա իրան ծեծել։ Իսկ որ տեղից Էլինային նման տեղեկություն։ Ինձ թվում ա կամ ենթադրում ա, կամ էլ միասին պայմանավորվել են Անտոնի հետ։ Ինգեր Սահակյան, ձեզ համար գաղտնիք չի, չէ՞, որ Անտոնը խուսափում ա քերո հետ շփումներից։ Ու անցած շաբաթ էլ ընկեր Աշխենին բարև խոսեցի, որ Անտոնը մնա դպրոցում։ Ու կարծում եմ այնպես են ուզում անեմ, որ քերուն սրկեն խնամակալի իրավունքից։
Ինչի պիտի նման բան անեն Մերի։ Ընկեր սակայն ես կարծում եմ, որ Մերիի ասածները զուրկ են տրամաբանությունից։ Ես միշտ ասել եմ ու հիմա էլ կասեմ, ես վստահ եմ, որ Անտոնն է սպանել իր հորը։ Դու այդքան վստահ մի եղի, որովհետև Անտոնը Էլինային ասել է, որ Քերին է սպանել հորը ու իր աչքի առաջ։ Ինչ ասեցիր։ Հա, ընկեր սակայն, Անտոնն է պատմել Էլինային։ Մենակ թե չասեք, որ հավատում եք այս պատմությանը։ Հենց հիմա Էլինային կանչիր ինձ մոտ, ես պետք է անձամբ հետը խոսեմ։ Ընկեր Սահակյան, ես չեմ հավատում Անտոնին։ Ինչու՞ Մերի, դու Անտոնի մոր եղբորը շատ ավելի լավ ես ճանաչում և ավելի շատ ես վստահում։ Ես Քերուն այդ քան լավ չեմ ճանաչում, այ բայց Անտոնին շատ լավ եմ ճանաչում։ Նանե, էս ինչա քո մազերի վիճակը։ Հարուզը, սիրուն չէ, գիտեմ։ Վաղը ես եմ սարքելու։ Լավ։ Երեխեք, ոնց հասկացա այս օրը դաս չենք անում։ Դիք դու պես կուզես, թե ինչ որ բան գիտես։ Չէ, նոր ընկեր Աշխենին տեսա, ասեց, որ այս ժամը հաստատ ազատ ենք, մնացածն էլ կերևա ու շատ անտրամադիր էր։ Նան, Էլինային տեսա, լացում էր։ Էլինան կլաց էր։ Հա, ընկեր Սահակյանի սենյակի կողմ գնացին։ Տեսնես ինչ ա եղել երեխեք։ Չեմ պատկերացնում, Էլինային ինչ պիտի եղա ձեղներ, որ լացեր ու տանեի տնօրենի մոտ։ Նան, ինձ կնկարես։ Զարախուտ ու ինգան չես։ Վայ, Նան է, դու հեռախոսը պահի, ես տիկտոկի նոր տրենդ եմ ուզում նկարեմ։ Դուր։ Դու պիտի ասես ինչ ա եղել։ Այսինքն չհասկացա։ Լսի, Տոշին ծեծել են ու հիմա ինքը հիվանդանոցում ա։ Այսօր առավոտվայն Տոշին ես փնտրում, Տոշին ես հարցնում, ու ինչ չի թվում, որ այդ պատահականությունը։ Տեսար, որ առավոտն ինձ դպրոցը չէ, մեկ հրամը մտքովը չանցա, որ կարա բանը մեղել է։ Էլինան, նստիր։ Էլինա, վերջին անգամ երբ ես հանդիպել Անտոնի հետ։ Երեք։ Մենք երեք ենք հանդիպել։ Չհասկացա։ Դուք գիշերօթիկից դուրս հանդիպում եք իրար հետ։ Ես կարծում եմ, որ երեխեքը իրավունք ունեն, որտեղ ուզեն հանդիպեն իրար հետ։ Վերջացրեք, ընկեր Աշխեն, ընկեր Մերի, մենք հիմա դա չէ, որ քննարկում ենք։ Էլինա, աղջիկ ջան, պատմիր ինձ, ինչ է Անտոնը քեզ ասել հոր սպանության մասին։ Էլինա, դու պետք է ճիշտ ասես, աղջիկ ջան, դա շատ կարևոր է մեզ համար, դու պետք է բառ առ բառ ասես այն, ինչ որ Անտոնը քեզ պատմել է, որովհետև դա շատ կարևոր է մեզ համար, ոչինչ մի թաքցրու, խնդրում եմ Էլինա։ Ախր, ես խոստացել եմ, որ ոչ մեկ չի իմանա։ Դու պարտավոր ես պատմել Էլինա։ Անտոնին ծեծել են,
Ու եթե այն, ինչ որ դու պատմել ես ընկեր Աշխենին, ճիշտ է, նշանակում է հենց Անտոնի քերին է նրան ծեծել։ Էլինա աղջիկս, պատմիր բար առ բար, ինչ է քեզ ասել Անտոնը։ Քո պատմածից շատ բան է կապված։ Խնդրում եմ, պատմիր ճիշտը։ Այդ օրը դոշը տանն է եղել, իր սենյակում է եղել ու լսելա, որ հայրն ու քերին վիճում են, հետո որ սենյակից դուրս է եկել, տեսելա արդեն տեսելա հորս սպանված վիճակում, դոշը վստահ է, որ քերինը սպանել իր հորը, ու մեղադրում է իրան, որ չի կարողացել փրկել հոր կյանքը։ Այս սրա համար տոշը չի ուզում մնալ քերու տանը։ Ոստիկանություն է պետք զանգել ու հենց հիմա։ Սենց ես անում, ծեր, հա, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, երեք, երեխեք, մարգնա, երեխեք, ես գնամ խոսամ կներեք, հա, որ չկարացյանը կարեմ, բար, ինչ կներեք, հա, դուք շնորհակալություն կհայտնես, մարգի դորանձի փրկեց, նա, բայց ինձ մենակ նկարի էլի, վայ աստված ջան, ես վերջինն եմ։ Ալո։ Ինգ, ձենդ կարոտել էի, շնայց հույս չունեի, որ կպատասխանես։ Ես այսօր տանը մենակ եմ, հանգիստ կարող ենք խոսել։ Ուրեմն իսկական ժամանակին ես զանգել եմ։ Մարկ դեռ նեղացած ես։ Այնքան չէ, որ էլ չզանգեմ, բայց եթե ուզում ես սիրտը շահես, պիտի մի բան անես, հանդիպենք։ Ինգա, ես տոմսս հետաձգել եմ, որտև ամեն ինչ գնալով ավելի հետաքրքիր է դառնում։ Մի խոսքով էլ հստակոր չկա, երբ եմ գնում, նես որ կսպասեմ ինչքան որ պետք է։ Մարկ, ես էլ եմ շատ ուզում, որ հանդիպենք, ու համել կարևոր խոսելու բան ունեմ։ Դու հիմա որտեղ ես? Ես Դիլիջանում եմ, քեզ չէի ասել, բայց պապան ինձ ուղարկել է Դիլիջան հանգստանալու։ Լուրջ ես ասում, ես էլ եմ Դիլիջանում, ասա որտեղ ես հենց հիմա գան։ Ալո։ Ինգա։ Ալո, Մարկ ձենդ կտրտվում է։ Ես քեզ չեմ լսում, հետո կգրեմ, հա, կզանգեմ։ Ոյ մամո ջան, Ինգա, ես ինչ ես անում։ Ես աղջիկը կրակա, տենաս ինչքան ես ինձ խաղալու։ Ես տենց էլ գիտեի, որ այդ տղեկն էին ես ամեն ինչ արել, մինչև տոշից վրեժ չլուծեին, հաստատ չէին հանգստանա,
Ուակի հանգիստ էի նրանով, որ երկու շաբթի է ու միջև ուրբաթ կհասցնենք գիշերօթիկում ունենք ու մտածենք ինչ պետք է անենք։ Բա մեզ առավոտ ինչի բան չասեցիր։ Որովհետև ես ու Տոշը պայմանավորվել էինք, որ պետք է ոչ մեկին չասենք։ Ծո, դու ու Տոշը շատ բան եք պայմանավորվել։ Տոշը մեր ընկերն է ու դու պիտի գալ մեզի սա ձեղներ։ Լսի, դու գիտես այդ տղեկը որտեղ են։ Այդ տղեկը շուտ են տեղափոխվում, բայց իրանց տեղի մնալի համար այդքան դժվար չի։ Լավ, ուրեմն սենց կանենք։ Կգնանք հիմա հիվանդանոց, Տոշի մոտ, կճշտենք այդ տղեկը կապ ուներ այդ ամեն ինչի հետ, թե չէ։ Ճշտելու կարիք չկա, ես վստահ եմ, որ իրանքին ես ամեն ինչ արել։ Հիմա մնում է հասկանանք, թե ոնց են գիշերօթիկից դուրս գալիս։ Կապ չունի, թեկուզ եւ գիշերօթիկից փախնենք, կարևորը գնանք Տոշի մոտ, որտեղ Տոշը մեր կարիքը հիմա շատ ունի ու իմ պատճառով է հիմա ինքն դա այս վիճակում։ Բել ինչ ես սենց վարվում Միքոյի հետ։ Սենց ոնց։ Արհամարական, զանգումա չես պատասխանում, ավելի լավ չի վերցնես ու ասես, որ չես սիրում իրան, որ չզանգի։ Ինձ արդեն թվումա, որ դու էլ գլուխ չես հանում քո զգացմունքներից։ Բել, տենց հա, ինչ-որ բան ա փոխվել։ Գալիս եմ։ Ու ի՞նչ է այս ամեն ինչը նշանակում։ Ընկեր Աշխենին ճղկիանի, որ դուք միշտ անհարմար պայրիկ ուկաք։ Դե երևի գալիս եմ, որ հիմարություններ չանեք, ուզում եք փախչել, հա։ Մենք Տոշի համար ենք անհանգստանում, ընկեր Աշխեն։ Ընկեր Աշխեն, ուզում ենք գնանք հիվանդանոց ու… Իզուր, ձեզ ներս չեն թողի երեխեք։ Այսինքն Տոշի վիճակը այնքան վատ է, որ մեզ ներս չեն թողի։ Չէ, փառք Աստծո, Անտոնը լավ է, լուրջ վնասվածքներ չունի։ Ինչի մոտ մարդ չեն թողնա։ Դե որովհետև ոստիկաններ կան ընտեղ։ Ես ու ընկեր Սահակյանը գնալու ենք, կասեմ, որ դուք անհանգստանում էիք։ Ընկեր Աշխեն, իսկ պարզ եղավ, ովքեր են Տոշին այդ օրին հասցրել։ Երեխեք, վիճակը ավելի բարդ է, քան դուք պատկերացնում եք։ Ես ավել ոչ մի բան չեմ կարող ձեզ ասել։ Ընկեր Աշխեն ջան, դուք գիտեք ով է եղել, թե չէ ընկեր Աշխեն։ Երեխեք, ես ու ընկեր Սահակյանը հիմա գնում ենք հիվանդանոց ու Տոշի քերին էլ է գալու։ Այնպես որ խնդրում եմ ներս գնացեք, քանի Սահակյանը ձեզ այստեղ չի տեսել, խնդրում եմ, արագ ներս գնացեք։ Քերին։ Պապ, ես ասեցի, որ ոչ մի ավել բան չեմ կարա ասեմ։ Մեռնեմ, թե բան եմ հասկանում։ Նարեկ, ինձ թվում է, Տոշին այդ տղերքը չեն ծեծել։ Բկո կարծիքով դով է, երե ուրապ։ Երևի քերին Տոշի։ Լուրջ, քեզ լուրջ թվում է, որ Տոշին իրա քերին ա ծեծել։ Սար, դենքեր Աշխենի հետ խոսելուց տենց հասկացվեց։ Հիշում էի, որ բալի հետ շատ էլ սիրում։ Ինչ հաճելի է։ Սենդվիչներ էլ եմ սարքել, ուղղակի պիտի տաքացնես։
Մարգիտես, որ ես նախաճաշել չեմ սիրում։ Իզուր ժամանակ ես կորցրել։ Չսկսես, անպայման պիտի ուտես։ Ես օրինակ ցանկացած տեսակի ստրես ուտելով եմ հաղթահարում։ Մար, ինչ որ մեկին սպասում ես։ Չհասկացա։ Դրան զանգնա։ Ես ոչ ոքի չեմ սպասում։ Լավ, սպասի, տեսնեմ ովը կզանգեմ։ Բարև, Աննա։ Եկել եմ, որ խոսանք, որ ես անգամ վերջնական։ Թողնել եմ քո գնալ գալուց, նեղանալուց։ Կխոսանք, կհասկանանք ինչ ենք անում։ Ես չեմ կարողանում պատկերացնեմ, ընկեր Սահակյան, ոնց կարա մարդ այսքան դաժան լինի, ինչի է ինքը տենց վարվել է տերեխու հետ։ Մենք դեռ ոչինչ չգիտենք, ստույգ Աշխեն, դրա համար պետք չի ժամանակից շուտ մարդուն մեղադրել։ Բայց տոշը կիսվել է Էլինայի հետ, ու հաստատ չի խաբում, ընկեր Սահակյան, իմաստը ո՞րն է խաբելու։ Ինքը ուղղակի քննիչին վախեցել է ասիք հեռու մասին, ու կիսվել է Էլինայի հետ։ Տոշը ոնց է, ես նոր երկու րոպե առաջ եմ իմացել ու չգիտեմ ոնց եմ հասել հիվանդանոց։ Ես շատ ժամանակ չունեմ ասա։ Աննա, մենք հասուն մարդիկ ենք, ինչ ես ամեն անգամ թողնում ու փախնում։ Ես չեմ փախել, ուղղակի ուզում էի մենակ մնել։ Ասեիր, ես կգնայի, այդ քո տունն է, եթե տենց էիր որոշել։ Ես ոչ մի բան չեմ որոշել, ասեցի ուղղակի ուզում էի մենակ մնայի։ Ու մնացիր, մտածեցիր։ Հա, մտածեցի, բայց ինչքան մտածում եմ, այդքան ամեն ինչ ավելի անհասկանալի է դառնում։ Ինչի տենց եղավ, որ ես երեխուն առանց հոր եմ թողնում, որ ես ընտանիք եմ քանդում, որ այսքան անմեղների մեջ միակ մեղավորը ես եմ։ Հիմա ինչ ես այդ ամեն ինչը ինձ ասում, ըստ քեզ ես չգիտեմ որը որից հետո է։ Ազա, դու գիտես, բայց ուրիշները չգիտեն, որովհետև դու չես ուզում խոսալ, չես ուզում ոչ մի բան պատմես։ Քո համար ավելի լավա, որ քո երեխու մոր մասին վատ բան չխոսանք, հանց թե իմ։ Չէ։ Հա, Ազատ, այդ տենցը։ Սկզբում ես էլ չէի ուզում ինչ-որ մեկը իմանա, որովհետև քեզ էի հասկանում։ Հասկանում էի, որ Լևոնի համար էլ է դժվար լինելու, բայց էլ չեմ կարողանում։ Դու հասկանում ես, ինձ մեղադրում են, իսկ ես ոչ մի բան չեմ կարողանում ասել։ Եթե դու գիտես ինչ պետք է անեմ, ասա։ Բայց իմացի, որ Լևոնն էլ մեծանա, ինքն էլ է մեղադրելու։ Ու մեծ մարդուն ավելի դժվար է լինելու ասել, որ իր մաման… Աննա, ես քեզ քանի անգամ եմ ասել, որ մոռանաս Նարեին, որ չլսես, չքնարկես իրան, կամ ես ու կաս դու, ուրիշ ոչ մի բան։ Ես էլ չեմ պատրաստվում մարդկանց ինչ-որ բան բացատրել, իսկ ինչ վերաբերվում է իմ երեխուն, ես երբ որ ինքը մեծանա, ես ինքս իրան կբացատրեմ ամեն ինչ։ Ուրիշ հարցեր ունես։ Չէ։ Գալիս ես, գնանք։ Ես մի քանի ժամ առաջ ձեզ զանգահարել եմ, դուք ասացիք ինձ, որ կգաք, սպասեցի ձեզ դպրոցում, այդպես էլ չեկաք։ Կներեք, էլի ուղղակի հիվանդ մայր ունեմ ու միակ խնամողը ես եմ, ամեն վարկյան չեմ կարա դուրս գամ։ Իսկ Անտոնը։
Անտոնի հանդեպել եք նույնքան ուշադիր և հոգատար։ Այնքան հոգատար, որ երեխան հիմա հիվանդանոցում է հայտնվել։ Այսինքն ինչ եք ուզում ասել։ Ինչու չեք զանգահարել և չեք տեղեկացրել, որ երեխան տուն չի եկել։ Իսկ գուցե խափում եք, տուն է եկել և դուք եք նրան այս վիճակին հասցրել։ Ինչ եք ուզում ասել։ Ինչ նշանակում ես եմ ծեծել Անտոնին։ Ես չեմ ուզում ասել, ես ասացի։ Ստեղծված իրավիճակի միակ պատասխանատուն դուք եք։ Դուք եք երեխայի հետ դպրոցից դուրս եկել։ Չէ, մի րոպե, տենց չի։ Եվ մենք գիտեինք, որ Անտոնը շաբաթ և կիրակի օրերին տանն է եղել։ Տոշ ինձ հետ դուրս չի եկել, ես մենակ եմ դուրս եկել։ Ես հանգիստ էի այնքանով, որ մտածում էի ինքը դպրոցում է ու ամեն ինչ նորմալ է։ Ու իմ ինձ կներեք, ես պետքա Տոշին տեսնեմ։ Արի տուն գնանք, եկել ենք ուրիշի տանը մեր ընտանեկան հարցերն ենք քննարկում։ Աննա բարդ բան չկա, ընդամենը բռնում ես ձեռքս ու տուն ենք գնում։ Ես մի քանի օր էստեղ կմնամ։ Երևի խնդիրը հենց այդ բարերի մեջ է։ Մեր ամեն վեճը ավարտվում է այդ նախադասության, բարդ բան չկա։ Մեզ թվում է, որ մենք իրար ձեռքը բռնենք ու ամեն ինչ կանցնի։ Որ մենք մեր երջանկությունը տենց ավելի ենք ամուր սարքում։ Ու բոլոր խնդիրները անհետանում են։ Տենց չի։ Ազատ, ես գիշերը մի րոպե անգամ աչք չեմ փակել։ Ես անընդհատ մտածում էի, ինչի չի ստացվում երջանիկ լինել։ Ինչի դու երջանիկ չես։ Մարդ չի կարելի արժեք երջանիկ լինի, եթե գիտի, որ իրան մեղադրում են ուրիշի դժբախտության մեջ։ Մենք իրար չենք հասկանում, ան։ Մենք անընդհատ խոսում ենք, քննարկում ենք, ես քեզ բացատրում եմ, բայց ստացվում է, որ կամ դու ինձ լավ չես լսում, կամ էլ… Ազատ, մենք մեր մասին չենք խոսում։ Մենք անընդհատ քննարկում ենք Նարեի, Լևոնին, մամայիդ, մենք իրանց մասին ենք խոսում, բայց իմ ու քո մասին չենք խոսում։ Մենք ունենք խնդիր, որը ծալել դրել ենք մի կողմ ու անընդհատ շուրջն ենք պտտվում։ Դու ինձ ասում ես, որ ես հարմարվեմ, բայց էլ չեմ կարողանում, չի ստացվում, հասկանում ես, ես էլ եմ մարդ կներես։ Ես ազատություն եմ ուզում, ես ուզում եմ քեզ սիրել առանց մտածելու, որ ինչ-որ մեկին խանգարում եմ դրանով։ Դու ինձ ասում ես, ինչի եմ տնից գնացել, որովհետև ես իմ տան մեջ ինձ մեղավոր եմ զգում։ Ես ոչ մի վատ բան չեմ արել, բայց բոլորը ինձ մեղադրում են, իսկ ես արդարանում եմ։ Ազատ, ես էլ եմ հոգնել, ես իմ ընտրությունը արդեն արել եմ, ես իմ ամբողջ կյանքի համար ընտրել եմ քեզ, հիմա քո հերթն է։ Բայց դու չես կարա անցյալում խնդիրներ ունենալով նոր կյանք սկսես։ Կներես, բայց ես էստեղ եմ մնալու։ Ես տղա ջան, ես ինչ ավիճակըդ, նավ ինձ ինչի չես զանգել, ով ա քեզ ես օրը հասցրել Տոշ։ Ես եմ խնդրել, որ քեզ ոչ մի բան չասեն։ Հերիք ա քեզ երեխու պես պահես Տոշ, նավ ուրիշ էլ ում ունես ինձնից հարազատ, հա։
էլ ում պետք է զանգեին։ Եկար, տեսար, որ լավ եմ, հիմա կարաս արդեն գնաս, լուրջ բան չկա, մի երկու օրից դուրս կգրեն։ Չէ, Տոշ, ես արդեն ասել եմ, որ դու իմ մոտ ես գալու մնաս, մի շաբաթ կմնաս իմ մոտ։ Չէ, ես քոտ ոչ միտեղ չեմ գա։ Չէ, Տոշ, Տոշան, դու պետք է հասկողության տակ լինես բժշկի, ու այդ ընթացքում արդեն կպարզեն քեզ ով այս օրին հասցրել, բայց միջև էս դու ինձ պետք է պատմես ամեն ինչ։ Բարև ձեզ։ Բարև։ Ես թույլ տվություն ունեմ Անտոնին հարցաքննելու։ Իդեպ լավ է, որ դուք այստեղ եք։ Ոստիկանություն ողոք ենք ստացել ձեր դեմ։ Դուք մեղադրվում եք Հակոբ Առաքելյանի սպանության և ձեր քրոջ որդուն ծեծի ենթարկելու մեջ։